պաշտոնական թվերա, որ 50%-ից ավել թոշակառուների չի օգտվում հետ վճարից, ինչու շատ պարզ։ Ոչ թե որովհետև չեն ցանկանում, այլ որովհետև գետնի վրա այդ հնարավորությունը չկա։ Գնում են շուկա, որտեղ օրինակ բանջարեղենը եւ միրգը ավելի էժան է, քան սուպերմարկետներում, շուկաներում, անգամ Երևանում շուկաներում չկա քարտային հնարավորություն օգտվելուց, ուր մնաց մարզերում, ուր մնաց սահմանամերձ բնակավայրերում եւ այլն եւ այլն։ Այսինքն սրանով արդեն կա սոցիալական անարդարություն։ Սա առաջինն է, երկրորդը։ Մեր թոշակը արդեն ինքը իրենով նվազագույն թոշակը 36000 դրամ է, արդեն ինքը իրենով շատ ցածր է։ Նույնիսկ այդ 20% հետ վճարը, ասենք, եթե օգտվեն, նորից եմ ասում 50%-ից ավելի չի կարողանում օգտվել։ Անկամ այս գնաճի մեջ դա իրենց համար հարցի լուծում չի։ Ի սկզբանե, տեսեք, կա մինիմալ սպառողական զամբյուղ, որը կազմում է մոտ 80000 դրամ, 80000 դրամ եւ 36000 դրամ։ Սա սոցիալական անարդարություն է, թե չէ։ Բնական է սոցիալական անարդարություն է։ Հիմա այս առումով կառավարությունը արդեն 8 տարի, այս ներկայիս թիմը 8 տարի իշխանություն է։ Հիմա իրանց գործառույթը որն է, յուրաքանչյուր կառավարության գործառույթը մարդկանց կյանքի որակը բարելավելը։ Սա պրիմիտիվ է հնչում, հա, բայց դա է այդ գործառույթն է։ Եթե դու ասում ես, ես չեմ կարողանում թոշակը բարձրացնել, բյուջեում փող չկա, բայց հարցը առաջանում, ինչ չկա, կառավարության գործառույթը նա է, որ բյուջեում փող լինի։ Հիմա թոշակառուներին ասում են առևտուր արեք, որ բյուջեում գումար ավելանա։ Այսինքն միակ հույսը մեր թոշակառուների այդ 36000 դրամի առևտուրն է, չգիտեք, սա տնտեսական հաշվարկ անգամ մաթեմատիկական պրիմիտիվ, անգամ այս առումով որևէ այստեղ բան չկա տրամաբանություն։ Ոչ թե պետքա թոշակառուների հաշվին բյուջեն լցվի, որտեղ այդ թոշակները այնքան ցածր է, որ բյուջե կամ իրանց անկախիկ առևտուրից ոչ մի բան էլ չի լինի։ Ուղղակի մեծ հաշվով այդ կոսմետիկ փոփոխությունն են հնարավոր մտածել են, որ հնարավոր է եւ արել են այդ կոսմետիկ 20%, հա, միջև բարձրացրել են այդ հետ վճարը, բայց իրականում այստեղ թոշակառուների համար մեր երկրում որևէ խորքային փոփոխություն չի եղել։ Անկամ շատ խորքային էլ չասենք, մակերեսային լուրջ փոփոխություն տեղի չի ունեցել։ Հիմա ես ասում եմ, ոնց բարձրացնենք թոշակները։ Նախավարաշ կառավարության գործառույթներ 8 տարի, որ իշխանության են, հասկանալ ոնց կարելի է Հայաստանի տնտեսական մոդելը ձևափոխել, վերափոխել։ Եթե դու ուղղակի հույսը դնում ես ծառայությունների ոլորտի վրա, չէ, զարգացնում քո արդյունաբերությունը, հարկային քաղաքականությունը վարում ես այնպես, որ ուղղակի բյուջե ես լցնում, այսինքն դու որևէ առումով նոր տնտեսական մոտեցում չունես, օրինակ ասենք կառավարությունը անընդհատ պարծենում է նրանով, որ ստվերից շատ բիզնես բերելա դեպի հարկային դաշտ, հա, ընդունում եմ դրական փոփոխությունը, բնական է, որ դա դրական փոփոխություն է, ստվերից բերել դեպի հարկային, այո, բիզնեսները կա 3000-ից ավել, դա 25 թվականի արդյունքով 3000 ավել մանր եւ միջին բիզնեսի մասին է խոսքը, փակվել են։ Ինչու, որովհետև հարկային քաղաքականությունը հարկերն են բարձրացրել։ Այո, իհարկե։ Եվ այս առումով այդ հիմնական գործառույթը կառավարությունը պետք է կատարի, այսինքն ինքը պետք է այնպիսի տնտեսական քաղաքականություն վարի, որ ոչ թե հետո արդարանա ասի բյուջեում փող չկա, այլ որ այդ հարցը դրված չլինի, բյուջեում փող լինի։ Եվ ստեղ ում են մեղադրում, թոշակառուն են մեղադրում, թոշակառուներին, թե քաղաքացիներին։ Դա կառավարության անմիջական պարտականությունն է։ Ես ասել եմ, գնացեք գերշահույթ ստացող ընկերություններին հարկեք, եթե ստանում են գերշահույթ, գերհարկեր դրեք։ Չգիտեմ, մարդիկ միլիարդատեր, միլիոնատերներ են, ոնց է, նույն արևմտյան երկրներում շատ են սիրում, ուզում են ԵՄ անդամ, չէ, դառնանք։ Եկեք այդ օրինակը վերցնենք, մարդը թանկարժեք նկար ունի տունը $1 միլիոն, այդ հարկեք, ընկել եք մանր միջին բիզնեսի հետևից, ընկել եք թոշակառուների հետ վճարների հետևից, անկախիկ առևտրի հետևից։ Այդքան on-line կազինոներ միլիարդավոր դոլարների շահույթներ ունեն։ Գնացեք 3 անգամ հարկերը բարձրացրեք, բերեք սոցիալական ծրագրեր արեք։ Դուք ցույց եք տալիս այն ճանապարհը, որտեղից կարելի է ավելացնել բյուջեն եւ դրանով թոշակառուների թոշակը բարձրացնել։ Ես համոզված եմ 20%-ի մասին է ձեր նախագիծը, ենթադրենք, եթե պետք է բարձրացնել։ Գիտեք, որ ասում են 50%-ով կբարձրանա թոշակը, հենց սկզբում հիմա կան, չէ, նախաձեռնություններ, ստորագրավակներ, դա ռեալ չի։ 50%-ով թոշակը այս իրականության մեջ չի կարող տեղի ունենալ, որովհետև բնական է, ես տեսնում եմ, թե մեր բյուջեի հնարավորություն, մենք բյուջեում 26 թվականին ունենք մոտ $1 միլիարդ դեֆիցիտ։ Մենք էլի պարտք ենք անելու միջև 26 թվական ավարտը։
պարկ ենք անելու արտաքին, իսկ մենք գիտենք արտաքին պարկը որքանով է աճել։ Այսինքն այստեղ խոսել, որ 50%-ով կարելի է բարձրացնել, դա պոպուլիզմ է ընտրություններից առաջ։ Իսկ ես հավատացեք, նույնիսկ կուսակցության նախագահ լինելով, շատ անկեղծ ուզում եմ ասեմ, ես անընդունելի եմ համարում թոշակառուների թեման օգտագործել քաղաքական նպատակներով, օգտագործել իրենց հույզերը, էմոցիաները, ասել, որ 50%-ով, այս պայն 50%-ով թոշակները ցավոք սրտի բյուջեում այդ հնարավորությունը չկա, պետք է անկեղծ լինեմ, որքան էլ որ դժվար լինի, բայց հնարավորություն կա 20-ից 30% բարձրացնել փուլային տարբերակով։ Այսպես թե այնպես, երասական 20-30% այդ հետվճարի ժամանակ գալու է այդ որոշակի գումարը, ստացվում է, չէ՞։ Ասեմ, ամենահիմնական պահանջը թոշակառուների որն է, քանի որ շատ եմ շփվում։ Ասում են հանեք հետ վճարը, դրա փոխարեն բարձրացրեք թոշակները։ Քանի որ 50%-ը չի օգտվում հետ վճարից, այդ հետ վճարը հանեք եւ սարքեք թոշակի բարձրացում։ Եվ դա կլինի արդեն 20-ից 30%։ Սա ամենառեալն է սկզբի փուլի համար։ Հետո կառավարություն աշխատի բյուջեն ուրեմն շատացրու, տնտեսությունը զարգացրու, բնական է երկրորդ փուլով, չեմ ասում սահմանափակվենք եւս մի 10 տարով, այս 20-30%-ով։ Անկախիկ թոշակին դուք կողմ եք։ Պարզապես մեխանիզմները ճիշտ չեն դրված։ Ես կողմ եմ, որ նրանք ովքեր ցանկանում են անկախիկ առևտուր անեն, անկախիկ անեն, այո, պարտադրանք չպետք է լինի եւ հետ վճարը պետք է դառնա թոշակի ռեալ բարձրացում, այսինքն ոչ թե գնա անկախիկ արա, որտեղ նորից եմ ասում, երկրում գետնի վրա չկան այն պայմանները, որ գնացեք շուկաներ, գնացեք, ես չեմ ուզում մարկանց մեղադրեմ, ես չեմ ուզում այդ մարկանցը մեղադրեմ, որ իրանք, որտեղ նորից եմ ասում, հարկային բեռը շատ բարձրացել է, այն հարկային բեռը, որը կա, մանր եւ միջին բիզնեսը այսօր շատ մեծ խնդիրների առաջ է հայտնվել եւ փակվում, այո, շատ ճիշտ եք ասում։ Այսինքն հետ վճարը այս պահին պետք է սարքել կոնկրետ թոշակի բարձրացում եւ մարկանց հանրային պահանջը թոշակառուների դա է։ Ընդ որում կոմունալ տրանսպորտ Կոմունալը չէր մտնում միջև այս պահը հետ վճարի մեջ, ասում էին իբր հունվարից պետք է մտնի, դեռևս չգիտեմ, դեռևս չկան, մարդիկ ասում են, որ դեռևս նոր է սկսվել տարին, բայց ամեն դեպքում դա հանրային պահանջ է, որ հետ վճարը սարքեն թոշակի բարձրացում։ Հիմա տեսեք, եթե անընդհատ գնաճ է տեղի ունենում, անընդհատ գնաճ է տեղի, դա առօրյա կյանքում մարդը գնում է եւ տեսնում է գնաճը, բայց չի աճում մարդու եկամուտը, նամանավանդ թոշակառու։ Իսկ դուք գիտեք, որ մեր երկրում թոշակառուներ կան, որ կողքից աշխատանք անում են, հա, մարդիկ կան արհեստ ունեն եւ այլն, բայց մարդու գնում է թոշակառուն չպետք է աշխատի, թոշակառուն սաղ կյանք աշխատի հարկա վճարը, որ հետո պետությունը իրան այսպես ասենք աջակցի եւ դա ինչ որ լավություն չի, դա պարտականություն է պետության, բայց այսօր ուր գնում ես մե 30-35 տարեկանից հետո էլ աշխատանքի չեն վերցնում, մարդը ինչ անի, լավ եթե չունի բարեկամ, երեխաներ եւ այլն, որ աջակցեն իրեն, ինչ անի մարդը, ոնց ապրի, ոնց գոյատևի, ապրելու մասին անգամ խոսք չկա, այս սրա մասին է, որ կառավարությունը այստեղ մեծ անելիք ունի, իսկ մենք շատ լավ հասկանում ենք մի բան, որ եթե երիտասարդը նայում է, որ թոշակառուին այդպես է վերաբերվում պետությունը, նրա մոտիվացիան ո՞րն է երկրում ստեղծելու, հա, եւ այլն աշխատելու, հարկ վճարելու, եթե ինքը գիտի, որ ինքն էլ դառնա տարեց թոշակառու, նույն վերաբերմունքին ինքն է պետության կողմից նույն վերաբերմունքը ստանալու։ Այսինքն թոշակառուների հարցը ես համարում եմ ռազմավարական հարց, թոշակների հարցը ես համարում եմ ռազմավարական հարց, որովհետեւ նույն երիտասարդների համար մոտիվացիա կլինի, եթե իրենք տեսնեն, որ այո, պետությունը վերաբերվում է իրենց տատիկներին, պապիկներին, ընկերների տատիկ պապիկներին եւ այլն, արժանապատիվ կերպով։ Այսինքն ստեղ մենակ թոշակառուների հարցը չի, սա սոցիալական արդարության հարց է։ Որ եթե թոշակառուների վիճակը լավանում է, 10800 դրամի մասին է խոսքը, որը պետք է ուղղվի առողջապահության համակարգին, բավականին կհեշտացնի ընտանիքների վիճակը, այսինքն ծանրությունը թոշակառուների առողջական խնդիրների ոչ թե ընկնում է ընտանիքի անդամների, այլ պետության վրա, վարկ չեն վերցնի եւ այլն։ Դուք համամիտ եք այս տեսակետի հետ, այդ 10800-ը գնում է առողջապահության համակարգին։ Ես նախ առաջ ասեմ, որ հիմա տեղեկություններ կան, որ անգամ այս ապահովագրության հետ կապված բժշկական դեռևս շատ անհասկանալի պահեր կան։ Եվ վարչապետն ասում է պետք է օգտագործեն, որ հասկանանք որտեղ են խնդիրները։ Դե գիտեք, մենք դեռևս դա չենք սկսել օգտագործել։ Դեռևս ես կարծում եմ անգամ չի էլ ադապտացվել այս ամեն ինչը, գետնին մենք չունենք այդ բանը, բայց 10800 դրամով ես ուզում ռեալ խոսանք, իրական խոսանք, այսօր առողջապահության, որ 10800 դրամով ինչ բան պետք է լինի, էլի։ Ուզում հասկանամ, տարեկան դա որքան անում, 100,000 դրամից ավել։
Գուցե հենց այդ գումարը պետք է տրվի թոշակառուին, Այսինքն առողջապահության վրա կօգտագործի տունը տաքացնելու վրա։ Ապահովագրության մասին ենք խոսում։ Ես ասեմ ինչ ահազանգեր եմ ես ստանում։ Թոշակառուներին պետ պատվեր պետք է հասնի, գնում են հիվանդանոցներ, ասում են պետ պատվերը վերջացել է։ Ես անձամբ զանգել եմ առողջապահության նախարարություն եւ անգամ զայնագրել եմ այդ տեսանյութը եւ սոցիալական ցանցերում դրել եմ։ Ասում մարդիկ ասում են գնում են հիվանդանոց, ասում են պետ պատվերը ավարտվել է, մի առողջապահության նախարարության աշխատակից ասում է, թե կարա ավարտվի լիմիտավորված է, 5 րոպե հետո զանգում եմ այլ աշխատակից, ասում է, տես բան ձեզով ասա, պետ պատվերը չի կարող ավարտվել։ Այսինքն, եթե ձեզ հիվանդանոցում նման բան են ասում, ահա զանգեք եւ այլն եւ այլն։ Այսինքն նույն համակարգի երկու ներկայացուցիչ իրար հակասում են։ Սա մեկ, երկրորդը։ Մարդկանց օրենքով հասնում է դեղ անվճար, երբ որ ունեն հաշմանդամության կարգեր։ Գնում են դեղատուն, հատուկ, որ պետքա գնեն։ Չեմ ուզում հիմա դեղատների անունը ասեմ կոնկրետ։ Ասում են դեղը տվյալ դեպքում վերջացել է, որը պետ պատվերի շրջանակներում է, մասնավորից են գնել, այս պահին կամ մասնավորից կարող է գնել մեզանից։ Այսինքն մարդուն հասնում է օրենքով այս կամ այնինչ բանը, մարդ չի կարողանում օգտվի դրանից, որովհետև օրենքը կա, իրականությունը այլ է։ Հիմա ուզում հասկանամ, այս խնդիրները անգամ լուծված չի։ Մենք այս խնդիրները օրենքը ունենք օրենք, որը գետնի վրա անգամ չի գործում շատ անգամ։ Հիմա մենք արդեն խոսում ենք բանի մասին, ապահովագրության մասին, այնտեղ այնքան խնդիրներ կա, ու այդ խնդիրներով պետք է զբաղվեն պատկան մարմինները։ Իսկ էլ չեմ ասում պատկան մարմիններին, չեմ ուզում բոլորին վիրավորեմ, բայց շատ անգամ որոշ պատկան մարմիններ, մարդիկ ահազանգում են, նաև պետական անտարբերություն, անարդարություն, այդ մունաթը, զունաթը, այսինքն ինստիտուցիոնալ առումով մենք ունենք շատ ու շատ խնդիրներ։ Դրա համար բնական է թոշակառուների հարցը հրատապ է, գնաճը անընդհատ էս գնաճը իրանց վրա շատ ազդում է եւ այս հարցը պետքա շուտապույտ լուծում ստանա։ Շուտապույտ լուծումն էլ նա է, որ իրենք պետությունը պետք է կառավարությունը այդ հետ վճարը սարքի թոշակ եւ այդ գումարներն էլ որ ասում են, չէ, Նիկոլ Փաշինյանն ասում է մի կոպեկ չտեսնեմ, կանխիկ դրամ չտեսնեմ։ Դե գիտեք, հիմա Նիկոլ Փաշինյանը ասում է, հա, բայց ինչքան էլ ուզում եք որոշումները իրականություն կա։ Այդ իրականությունը մենք տեսնում ենք։ Մենք տեսնում ենք, թե որքան մեծ դժգոհություն կա թոշակառուների շրջանում։ Նպաստ ստացողների մասով ասեմ, այդ շատ լուրջ խնդիր է։ Մարդիկ զրկվում են նպաստից շատ անգամ անիմաստ բյուրոկրատական մեխանիզմների պատճառով։ Այո, օրինակ չէ, մի հատ թուղթ տեխնիկական առումով վրիպակա կամ չգիտեմ ինչ վերջ մարդ զրկվում է նպաստից։ Շատ անգամ մարդու անունով ինչ-որ տեխնիկական ավտո է մնացել իր անունով, այդ ավտոն արդեն մի 20 տարի է չկա, օրինակ եմ ասում։ Վերջ մարդը զրկվում է նպաստից, որտեղ իբր իր անունով ինչ-որ գույք կա։ Այսինքն կան ինստիտուցիոնալ խորքային խնդիրներ մեր երկրում։ Գետնի վրա շատ պրիմիտիվ առաջի հայացքից, որոնք ազդում են մարդու ճակատագրի, ընտանիքների կյանքի վրա, կյանքի որակի վրա եւ այլն։ Պատկերացնում եմ, որ պետքա լինի երկխոսություն կառավարության հետ։ Այսինքն այդ միտինգներ, ակցիաներ եւ այլն եւ այլն իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպություն գոյություն ունի։ Ես որքանով եւ տեղյակ եմ եւ այստեղ Վռամ Սարգսյանի հետ մի քանի հարցազրույցներ ունեցել եմ։ Նամակները մնում են անպատասխան կամ նամակներին այսպիսի պատասխան են տալիս, որ դա արդեն տրամաբանական չէ։ Ընդ որում Վռամ Սարգսյանը հաշվարկ էր արել, որ յուրաքանչյուր թոշակառու Հայաստանի Հանրապետության այս գնային աճի եւ այլ պայմաններում պետք է ստանա 300,000 դրամ թոշակ, որպեսզի կարողանա եւ ինքը ապրել, այսինքն վաստակած իր աշխատանքի վաստակած այդ ժամանակահատվածը պետք է հանգստանալ, լիարժեք կարողանա ապրել եւ ոչ թե գոյատևել։ Տեսեք, մենք խոսում ենք նամակների մասին եւ այլն, որը պատասխան չեն ստանում նամակները կամ անտրամաբանական պատասխաններ են ստանում։ Ես ասել եմ սրա լուծումը։ Պետք է լինի հանրային ընդվզում պետք չի պատկերացնել գնալ կառավարության շենքի մոտ ակցիա անել կամ միտինգ, հա։ Պետք է լինի մասսայական հանրային պահանջ։ Եթե իսկապես լինենք շատ, եթե իսկապես ոչ միայն թոշակառուների, նույնիսկ թոշակառուների ընտանիքների պահանջը պետք է լինի, ընտանիքի իհարկե, որտեղ խոսքը գնում է իրենց հարազատի մասին, ծնողների, տատիկների, պապիկների, իհարկե, եւ պետք է լինի այդ մասսայական հանրային պահանջը։ Ինչը ասում իշխանությունը շատ անգամ, չէ՞, այս իշխանությունը ասում է պահանջեք, տեսնենք, որ դա հասարակության մեծամասնությունն է, հա, նույնիսկ իշխանապողության հարցում էին այդպես ասում։ Համաձայն չեք դուրս եկեք հեղափոխությունը, իշխանապողություն, չենք ուզում հեղափոխություն, ուզում ենք թոշակները բարձրանա, ուզում ենք, որ մեր տարեցներին արժանապատիվ ծերություն ապահովի պետությունը։ Լավ, գոնե գոյատևեն մարդիկ, շատ ճոխ բաներից չխոսամ, գոնե գոյատևեն, որտեղ այսօր գոյատևելու խնդիր կա։ Դրա համար ասում պետք է լինի
հանրային massայական պահանջ։ Այդ ճանապարհային քարտեզը կլինեն ակցիաներ, չգիտեմ, տարբեր այլ միջոցներով իրազեկում դեպի իշխանություններ, դա արդեն տեխնիկական կողմն է, հա, տեխնիկական կողմն է։ Առաջի պայմանը, որ պետք է լինի վճռական տրամադրվածություն հանրային պահանջի առումով, ոչ թե դե լավ, ես իմ ձայնը ոչինչ չի որոշում։ Շատ անգամ տենց է, չէ՞, ընտրությունների ենք տենց գնում։ Իմ ձայնը ոչինչ չի որոշում։ Ես դե մի հոգու բան, այդ մի հոգին, եթե ամեն մեկը տենց մտածի, իհարկե ոչինչ չի փոխում, բայց եթե ամեն մեկը մտածի, որ հենց իր ձայնն է պակասում, իր մասնակցությունն է պակասում, ինքը եթե չլինի, չի ստացվի, վստահաբար դա կլինի արդեն հասարակության մեծամասնությունը եւ ամեն ինչ կստացվի։ Որովե իշխանություն massայական հանրային պահանջ չկատարելու հնարավորություն չունի։ Անգամ ես չեմ պատկերացնում դա ինչպես կարող է լինել, եթե իսկապես լինի այդ մեծամասնության պահանջը։ Իսկ այդ մնացած գործիքակազմը դա երկրորդական է, դա տակտիկական առումով մենք կարող ենք արդեն քննարկել ինչ քայլեր կարելի է անել, հա։ Բայց առաջինը այդ ռազմավարությունը պետքա այո լինի, այն որ պետքա մաքսիմալ շատ մարդ պահանջի այդ մեկ բանը, կոնկրետ տվյալ դեպքում թոշակների բարձրացումը։